Այո, եթե դուք հարցը տալիս եք եւ դա անձնական տվյալների հրապարակում չի, որովհետեւ վիրահատել, ինչ վիրահատել, ինչպես վիրահատել, ինչ ախտորոշում, դա անձնական տվյալներ են, բայց մամուլը գրել էր, ես ասում եմ, այո, դա եղել է, եթե չեմ սխալվում, 20 թվականի սեպտեմբերի 6-ին թե 7-ին, այո, եթե չեմ սխալվում, արձակուրդում եք, չէ՞, այս արձակուրդում եմ եղել, դիլիջանում ենք, ես արձակուրդից վերադարձա, վիրահատեց Ce zangheți în aset în pet ca e ca virate ți gândați în depărătate. Par în cear ce am imodeți să mă cați un iscapes. Este cum hatul ne ca să ne lucră în tirșica. Iscapes. Corț în energia. Corț un nețang, faner, artara dat tu ți-am hec. Vor de iscapes, data rană ca rogațav, irea ca nasne la artara dat tu ți-am. Ce n-ai azi, irea vicea chibolor, haita băgăt guinerii. Haideți de ca ele asen, arăți în cior carozi, parzapes pasnă în gumase, vor ice gorzi ierknel ainer, vor cărețing. Este în cărețing. Asta zut arăți în cior hatul banii în asum, o fac iezrit n-ai. Mișin, ev mi bane. Șovur cean. Ca ca cam etapă în dumnere. Mikici, escam primitiv ce pet ca el, linie. Escam acan, hai ce pet ca linie. Mi-e etar kirbana să-mi zic. Պարոն Չարչյանի հետ մենք միասին նույն վայրում էինք եւ այնպես էր ստացվել, որ առանց ասելու որևէ կոնկրետացում հանրային հավաք պետք է տեղի ունենա, որին մասնակցենք։ Պատկերացրեք այդ հավաքից մի քանի րոպե առաջ ասում են, որ դուք չեք կարա մասնակցեք, պետք է հենց հիմա գալ։ Իբր պարոն Չարչյանը մի քիչ կարող է զավեշտալի ապրում, բայց ՀԿՑ-ն դեմ չէր գտնում, կարող է փախուստի դիմել։ Մենք խնդրեցինք այդ ձերբակալման գործընթացը երկու ժամով հետաձգել, չհետաձգվեց։ Քաղաքական հետապնդումը սենց է լինում, Ժորժ ջան, այդ են մի հատ հատուկ ինչ-որ պոզով պոչով կենթանի չի ենեն, որ ասեն, այ հես այ քաղաքական հետապնդում։ Չէ, Ժորժ ջան, այն սենց է լինում։ Ու մի բան է, դատարանի որոշումը, ի վերջո, հենց նաև հաստատեց այն, ինչ հենց առաջին ժոպեից ես պարոն Ալեքսանյանը հայտարարեցին, որ սա քաղաքական հետապնդում է։ Հենց դատանի որոշումը եկավ հենց դա հաստատել։ Մինչդեռ կային իհարկե անձինք, որոնք իրավունքի հետ որևէ առնչություն չունեն, բայց մշտապես փորձում են հանդես գալ իր ապաշտպանի դիրքերից, հուսով եմ կկարդան դատական ակտը, հնարություն կունենան, ես վստահ եմ ՀԿՑ-ն իրենց տրամադրելու է։